ունեցել եմ իմ պապիկի եղբայր, որը գնացել է երկրորդ համաշխարհային պատերազմ և չի վերադարձել, գուցե պլեն է անգել, անհայտ կորածների շարքին է պատկանում, Պավել անունով, Պավել Պետրոսյան, հուսան կգտնեմ, այո, հորեղբայր, Ռոլանդ անունով, որ էլի գնացել է ու իմաց չի տալի, թե ինքը որտեղ է, և ես ասում եմ, որ իր եղբոր աղջիկ իրան փնտրում է, Ռոլանդ Բագրատի Պետրոսյան, եթե ինքը կենթանի է, թող գա իր հարազատներին գտնի, որովհետև իր եղբայրները, Ալբերտը, Ռոբերտը և Էդուարդը, բոլորը կենթանի են, առողջ և սպասում են իրեն։ Նայել եք արդյոք սպասիր ինձ հաղորդաշարը և ինչ կարծիք ունեք այդ հաղորդաշարի վերաբերյալ։ Այո, իհարկե տեսել եմ և շատ դրական կարծիք ունեմ, քանի որ այն մարդիկ, որոնք ինչ-ինչ հանգամանքների բերումով կորցրել են իրար, շատ դրական է, որ նրանք նորից գտնեն իրար և այդքանը շատ։ Այո, դիտել եմ, շատ հավանում եմ, կարծում եմ, որ այդ բոլորիս կօգնի, մի բուր հայերենք, ինչու բոլորիս չգտնենք, ընդհանրապես ես մտածում եմ, որ թեգուս ընկերներ, թեգուս բարեկամներ, պետք է այդ ամեն ինչը լավ ստացվի, իմին մեր այս հաղորդումով։ Ես կարծում եմ, որ այս հաղորդումները պետք է դիտել, դրանք պետք են, քանի որ, ի վերջո, մարդիկ գտնում են միմյանց։ Դա շատ կարևոր է, որ մարդը, ով կորել է, գտնի իր մտերիմներին։ Այս այդ հաղորդաշարը եւ անցած շաբաթ էր, կոնկրետ օրը չեմ հիշում երբեր, հանկարծակի պարզապես նայում էի ալիքները տերթում եմ եւ տեսա ու գրավեց ինձ, չէի սպասում, որ Հայաստանում էլ այդ իր տեղը կունենա ու շատ եմ ողջունում հաղորդաշարը, շատ լավ նախաձեռնությունը ու հուսով եմ, որ շատ մարդիկ կգտնեն իրենց ծանոթներին, ընկերներին, բարեկամներին, որովհետև շատերը իրար այս աշխարհում կորցնում են, ինչ ասեմ։ Ես այդ հիմա ռեկլամայով Հայաստան տեսել եմ, որ այդ բերդաչան պիտելի նույնպես Հայաստանում, ոչ եմ պրիատնա, որ եթե այդ նասանում ձել է տակ, շատ լավ է։ Մաղթում եմ հաջողություն և իմ կարծիքով շատ լավ է, որ Հայաստանում էլ է գործում այդ նախագիծը, որովհետև հայ բնակիչներին էլ են ձեռն հնարավորություն գտնել իրենց ծանոթներին, հարազատներին և այլ, ում որ կործրել են։ Գիտեք, սպասիր ինձ հաղորդաշար, ինձ համար հետաքրքիր էր, քանի որ ես մշտապես բնակվում եմ Բելարուսիայում և գործի բերումով նաև զբաղվել եմ վերջին երեք տարիներին, զբաղվել եմ նաև զոհված հայերի գերեզմանների փնտրումով, տասնյակից ավել հայերի գերեզմաններ են գտել, որոնք հայրենական պատերազմի ընթացքում զոհվել են Բելարուսի տարածքում, այդ թվում նաև գտել եմ իմ հարազատ պապի զոհվելու վայրը։ Դրա համար էլ շատ ուրախ եմ, որ սկսվում է սպասիր ինձ հաղորդաշարը նաև Հայաստանում, ինչը կօգնի արդեն ավելի մեծ մասշտաբով որոնումների իրականացմանը։ Ցանկանայի, որ անպայման գտնեին, իսկ գտնելու համար, եթե իրոք այդ մարդիկ կան, գոյություն ունեն, պարտադիր կգտնեմ, որովհետև հաղորդաշարը շատ ժողովրդական է և բոլորն էլ հետաքրքրությամբ նայում են հաղորդաշարը։ Ի դեմս իմ ընկերների հարազատները, ես գիտեմ, որ շատ շատերն են նայում։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Դուք դիտում եք Ժդիմենյա ծրագիրը։ Եթերում մեր հատուկ թողարկումն է հայ հեռուստադիտողի համար։ Մեզ հետ կապի մեջ է մեր երևանյան տղավարը և մենք սկսում ենք։ Բարի երեկո։ Խոսում և ցուցադրում է Երևանը։ Ինչպես տեսնում եք, մեր յուրատեսակ միջազգային ծրագրերի առաջին եթերները մեծ հետաքրքրություն առաջացրին մեր հանրապետությունում։ Թանկագիններս, ես պետք է նշեմ, որ իսկապես մեր հայրենակիցները շատ ոգևորված են և շատ-շատ հեռախոսազանգեր են գալիս իրենց կողմից և անձամբ ինձ զանգահարում են շատ-շատ մեր հայրենակիցները, գալիս են նույնիսկ թատրոն և ուզում են ինչ-որ տեղեկություններ իմանալ։ Մարդիկ շատ հուզված են և իսկապես նաև ոգևորված, որովհետև հասկանում են, որ սա շատ շնորհակալ գործ է և իրենց շնորհակալություններն են հայտնում սպասիր ինձ ծրագրի ամբողջ անձնակազմին։ Բարի երեկո։ Կարծում եմ այս օրերի ընթացքում գրեթե յուրաքանչյուրի տանը հիշեցին այն թանկ ու մտերիմ մարդկանց, ում հետ կապը ինչ-ինչ պատճառներով ընդհատվել է, և ամենակարևորը, մարդիկ կրկին վերահաստատեցին այն հույսը, որ հնարավոր է գտնել և կապ հաստատել հարազատների հետ։
Բարի երեկո բոլոր նրանց, ովքեր դիտում են մեզ Երևանում։ Բարի երեկո Տիգրան։ Բարի երեկո Աննա։ Կարող եմ ձեզ ասել, որ փետրվարի վերջին տեղի ունեցած մեր պրեմիերայից հետո մենք Հայաստանից արդեն ստացել ենք ինչ-որ մեկին գտնելու խնդրանքով այնքան նամակներ, որքան ստացել էինք ամբողջ անցյալ տարվա ընթացքում։ Եվ մենք հուսով ենք, որ մեր հեռուստակամուրջի շնորհիվ մարդիկ կգտնվեն շատ ավելի արագ։ Գիտեք, մեզ շատ հետաքրքրեց մարդկանցից մեկը, ում դուք նկարահանել էիք Երևանի փողոցներում ձեր հարցումների ժամանակ, մեր պրեմիերայից հետո։ Ահա, այս մարդու հետ շատ կուզեինք կապվել։ Ցավոք, ես չգիտեմ նրա անունը, բայց կուզեինք կապվել նրա հետ, քանի որ շատ ընդհանրություններ կան այն ամենի միջև, ինչով նա է զբաղվում և ինչ անում ենք մենք։ Ես մշտապես բնակում եմ Բելարուսիայում և գործիբերումով նաև զբաղվել եմ վերջին երեք տարիներին, զբաղվել եմ նաև զոհված հայերի գերեզմանների փնտրումով, տասնյակից ավել հայերի գերեզմաններ են գտել, որոնք հայրենական պատերազմի ընթացքում զոհվել են Բելարուսի տարածքում, այդ թվում նաև գտել եմ իմ հարազատ պապի զոհվելու վայրը։ Տիգրան, դուք պատահմամբ չեք գրանցել նրա կոորդինատները։ Մենք նրա տվյալները ճիշտ ասած չենք վերցրել, ցավոք սրտի ոչ։ Մեր հաղորդման առաջին եթերից հետո մենք պարզապես հարցնում էինք պատահական անցորդների Հանրապետության հրապարակում և իհարկե մենք նրանց հեռախոսահամարները չենք հարցրել, բայց ես լիովին համաձայն եմ, այն ինչով զբաղված է այս մարդը իրոք շատ կարևոր է, երևի մեր հեռուստադիտողներից ինչ-որ մեկին էլ նա կարող էր օգնել նրանց որոնումներում։ Այդ իսկ պատճառով եկեք ևս մեկ անգամ դիտենք այդ պատահական անցորդին, ու մենք նկարահանել ենք Հանրապետության հրապարակում և խնդրենք, որպեսզի նա արձագանքի։ Մեր կայքի հասցեն դուք հիմա տեսնում եք ձեր էկրաններին։ Պարզապես մտեք մեր կայք, գտեք այդ տեսանյութը և օգտվեք փնտրվողների մասին տեղեկություն ուղարկելու ֆունկցիայից։ Դե ինչ, մինչ խոսքը տրամադրելը նրանց, ովքեր հավաքվել են Երևանի մեր տաղավարում, եկեք ցուցադրենք մի քանի լուսանկարներ, որոնք ուղարկվել են մեր հաղորդմանը բառացիորեն ամբողջ աշխարից։ Գուցե դուք անմիջապես ինչ-որ մեկին ճանաչեք։ Եվ այսպես խնդրում եմ եղեք շատ ուրախ, եթե նույնիսկ ձեզ չեն փնտրում, այլ ձեր ծանոթներին, բարեկամներին կամ համակարգակցիներին, դուք միևնույնն է կարող եք մեզ օգնել։ Այս չքնաղ աղջիկը Ինգան Հայաստանում փնտրում է իր հորը, Հրաչիկ Ղազարյանին։ Ինգայի մոր հետ բաժանվելուց հետո Հրաչիկը գնացել է աղջիկան տեսնելու 1987 թվականին, երբ աղջիկը 2 տարեկան էր։ Հայտնի է, որ այն ժամանակ Հրաչիկը ապրում էր Լենինականում, իսկ երկրաշարժից հետո տեղափոխվել է։ Սիբիրից Անտոնը Երևանում փնտրում է իր հայ տատիկներին՝ Նադեժդա Ղազարյանին կամ Ղազարյանին և Վալենտինա Չինգոյանին։ Նա Հայաստանում ուզում է գտնել նաև իր մորաքրոջը կամ հորաքրոջը՝ Նատալիա Չինգոյանին։ Աշոտ Սարգսիսի Հակոբյանը իմ առաջին հրամանատարն է։ Գրում է մեզ փոխգնդապետ Պավել Իլյենկոն Խակասիայից։ Մենք ծառայել ենք Պոցդամում հրետանային դիվիզիայում 1981-83 թվականներին։ Երմոն Մուշեղի Անտոնյանին Հայաստանում փնտրում է հարազատ եղբայրը, քաղաք Օրյոլից։ Քրոջը գտնելու համար նա հատուկ մեկնել է Մոսկվա Կազանյան Կայանի Սպասիլինձի տաղավար։ 48 թվականին ծանր ժամանակներ էին։ Մեր ընտանիքը համարյա բաժանված էր։ Հայրս Ուզբեկստանում էր, մայրս Հայաստանում։ Ուզբեկստանում հղիացել էր, ու մենք տեղափոխվել էինք Հայաստան։ Հայրս մնաց իր ուկրաինացի կնոջ հետ։ Մայրս տեղափոխվեց մեզ հետ Երևան ու ունեցավ այդ աղջկան 48 թվականին։ Կարծես թե ամռանը։ Դժվարությամբ եմ հիշում, երբ ունեցավ այդ աղջկան։ Եվ անմիջապես տարան հանձնեցին Երևանի մանկատուն։ Ահա այն ամենը, ինչ ես գիտեմ։ Ես այն ժամանակ 16 տարեկան էի, ինչ հիշում եմ, պատմեցի ձեզ։ Գագիկ Արմենակի Հարապետյանը կորել է 3 տարի առաջ, մեկնել է Երևանից և չի վերադարձել։ Նրան փնտրում են մայրը, եղբայրը և քույրը։ Այս նկարում աչից ամենավերջինը Վլադիմիր Խաչատուրյանն է, ծնված 1957 թվականին։ Նրան փնտրում է Զարմուհին Հունաստանից։
Թելման Վարգարին Մամիկոնյանին փնտրում է Դուստրը Մոլդովայից։ Քիշնևի Սպասիրին ծրագրի աղավարում նկարահանվել է նրա դիմումը ուղված իր հորը կամ ազգականներին։ Իմ այրիկը գնացել է Հայաստան 70-ար տարիներին, կամ 87 թվականին կամ 88-ին։ Այնտեղ նրանք ծանոթացան։ 89-ին ծնվեցի ես, իսկ 90-ին մենք վերադարձանք Մոլդովա։ Իմ բարեկամներից ես իմացել եմ, որ նա եկել է այստեղ ինձ տեսնելու համար, բայց ես ցավոք չեմ հիշում։ Ես ծնվել եմ Հայաստանում Լենինական քաղաքում 89 թվականի նոյեմբեր ամսին։ Ես եկել եմ այստեղ, որպեսզի գտնեմ իմ հորը, Թելման Գրիգորի Վարգարին։ Նա կարող է ունենալ եւս երկու ազգանուն՝ Մամիկոնյան կամ Նաջիբ։ Ես այդ ազգանունը տեսել եմ լուսանկարի ետևի մասում։ Սերոբ Հազարյանին փնտրում է Դուստրը, Կարինեն Նովորոսիսկից։ Եկատերինա Գրիպկովան 2 տարի առաջ կորել է Բաշկիրիայում։ Հարազատները մտածում են, որ նա կարող էր մեկնել Հայաստան։ Թալյատից Թամարա Թովմասյանը փնտրում է ընկերուհուն Արփինեին, ում հետ աշխատել է 90-ական թվականներին Երևանում, թիվ 2 շինարարական տրեստում։ 1991 թվականին ծնված Էլինա Պետրոսյանին կամ Պետրոսովային եւ նրա մորը Սուսաննա Գեորգիևնային նա լուսանկարի վրա է փնտրում է Էլինայի հայրը Արթուր Մկրչյանը, ով Սպասիրին ծրագրին նամակ է ուղարկել Շվեդիայից։ Ես Արթուր Մկրչյանն եմ։ Ես ծնունդով Հայաստանից եմ։ Ծնվել եմ 1969 թվականին քաղաք Գյումրիում։ Այն ժամանակ կոչվում էր Լենինական։ Այս պահին ես բնակվում եմ Շվեդիայում, քաղաք Ստոկհոլմում։ Ես որոշել եմ դիմել ձեր հաղորդմանը, որպեսզի օգնեք ինձ գտնել իմ աղջկան, ում անունը Իրինա Պետրոսյան է։ Նա ծնվել է 91 թվականին Աշտարակում։ Իրինա, ես չգիտեմ, արդյոք գիտես իմ գոյության մասին, թե ոչ։ Քանի որ ըստ քո մոր հետ մեր պայմանավորվածության, նա պետք է պատմեր քեզ իմ մասին քո չափահաս դառնալուց հետո։ Ես կուզեի ասել քեզ, որ այս 20 տարիների ընթացքում ոչ մի օր իմ կյանքում չի սկսվել և ավարտվել առանց քո մասին մտածելու։ Բացի այդ, դու ունես քո պես չքնաղ երկու քույրիկներ, ովքեր մտածում են քո մասին ջերմ սրտով։ Օգտվելով առիթից, ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեր հաղորդաշարին, որ դուք կաք, որ դուք օգնում եք շատ մարդկանց գտնել իրենց մտերիմներին ու հարազատներին և լինել երջանիկ։ Շնորհակալություն եմ հայտնում նաև նրանց, ովքեր կարող են ինձ օգնել։ Շնորհակալություն։ Եթե դուք կարող եք մեզ օգնել մեր որոնումներում, գրեք սպասիր ինձ հաղորդման կայքին, որի հասցեն դուք հիմա տեսնում եք ձեր էկրաններին։ Եկեք լսենք նրանց, ովքեր այսօր եկել են Երևանի մեր տաղավար։ Եվ ով գիտե, գուցե ինչ-որ մեկը գտնվի արդեն մեր այսօրվա հաղորդումից անմիջապես հետո։ Բարի երեկո, ում եք ցնցում։ Ժուլետա Նահապետի ես եմ, Արմավիրի մարզից, նոր Հոկտեմբերյանի շրջանի, Սարդարաբադ գյուղից։ Եղբայրս Ցոլակ Մարտիրոսյան Նահապետի 41 թվականին գնացել է իր պապայի հետ պատերազմին, չի վերադարձել։ Ուրեմ վերջի նամակը մենք ստացել են Կրակով քաղաքից, պապաս վերադարձել է վիրավոր, եղբայրս չի վերադարձել։ Եղբայրս 44 թվականի, ուրեմ հոկտեմբեր ամիսներին, այդ երբ որ գերմանացիներին տանում արդեն կռիվը վերջանում է համարյա, իրանք նորից վերադառնում, գալիս են դեպի Լեհաստան։ Լեհաստան կռիվների ժամանակ, փողոցային կռիվների ժամանակ, ինչ որ վիրավորվում, ինքը ընկնում է հիվանդանոց։ Հիվանդանոցից ինքը մամայիս նամակ է գրում, որ «Մամա ջան, ես իմ վերջի բան կամ կխփեմ գերմանացիներին, այդ դաժան Հիտլերի ֆաշիստերին, կամ կխփվեմ, իմ վերջի նամակը կստանա գոսպիտալից»։ Ինքը գոսպիտալից է եղել։
ու մի քանի անգամ մենք գրել ենք, դիմել ենք, բանը չեն ասել, որ մահացել է կամ բան էլի, դեռ չենք իմացել, ինչ ա եղել, ինչ չի եղել։ Հետո էլ բանը իմ մորաքույրս ու եղբայրս, այս 55 թվականին գնացել են Պոլշա, այնքան գերեզմանոց են եղել, որ էլ ասելու չէ, մանեն եկել, բայց եղբորս չեն գտել, նորից վերադարձել են։ Ես խնդրում եմ եղբորս գտել։ Մի հուզվեք, մի հուզվեք։ Ես լինք ինչ վիճակի այլ։ Ցուլակ ջան, եթե դու կենթանի ես, սաղ ես, աղբեր ջան, մամաս կծկծուն, քո կծկծուն մահացավ, եղբայրներս մահացել են, մենակ ես էլ մնացել, հեռնեմ կյանքին։ Եթե քո երեխաներն էլ կան, անպայման կապ պաշտպանի մեր հետ։ Հոկտեմբերյան շրջան, գիտես, Սարդարաբադ գյուղ, հիմի ես ապրում եմ նո Արմավիրի մարզի, էլի նույն Հոկտեմբերյանն է, Նորավան գյուղի երկրորդ փողոց 59 տուն, մեռնեմ կյանքին, եթե կենթանի ես, խնդրում եմ, արի, հիվանդության մի նայի, կբուժվես, որ եկար մեր հարազատներին տեսնել, ցավը տանեմ, խնդրում եմ, աղաչում եմ քեզ, համբուրում եմ քեզ, համբուրում եմ, ինձ ձևի են կարոտ է քեզ, որ չեմ պատկերացնում, մեռնեմ կյանքին, խնդրում եմ, ամա ես կարոտը ես քեզ հալից առնեմ։ Մի հուզվեք, հուսանք, որ կլինեն տեղեկություններ ձեզ համար, շնորհակալ եմ։ Բարի երեկո, խնդրում եմ ներկայացեք։ Բարև ձեզ, իմ անունը Կարինա է, ասեմ, որ շատ հուզված եմ, քանի որ միջև այս հաղորդումին հասնելը, շատերը լսելով իմ պատմությունը, ինչ-որ տեղ չհասկացան, ծիծաղեցին, կատակի վերածեցին, բայց իմ համար շատ կարևոր է, քանի որ այդ պատմության հիման վրա ես կամ ապրում եմ։ Ես փնտրում եմ մի բժշկի, որը վիճելով, ինչ-որ տեղ կոպիտ խոսելով մայրիկիս հետ, հիվանդանոցում հրաժարվել է հղի մայրիկիս պտուղը հեռացնել, այսինքն մայրս ինձնով է հղի եղել, և քանի որ քուրիկս դեռ պուջուրիկ էր, պապաս էլ վիրահատված, մայրս մտա վախություն ուներ, որ չի կարող երկու փոքրիկներին միայնակ մեծացնել և օգնող չուներ, այդ իսկ պատճառով որոշել էր, որ ես չպետք է ծնվեմ, և իմ համար ամենազարմանալին նա է, չգիտեմ դա ինչ-որ զուգադիպություն է, թե ճակատագիր, բայց ես ծնվել եմ ինքս Գերմանիայում, ռուսական հիվանդանոցում, և նա է հետաքրքիր, որ մայրս դիմել էր ռուսական հիվանդանոց, բախտի բերումով բժիշկը պարզվել էր, որ հայ է, և իմանալով, որ դիմացի կանգնաստիկինը հայ է, ինչ-որ տեղ կոպիտ խոսելով, մամաս ասեց, որ բավականին կոպիտ ձևով, ինձ ասեց, հենց հիմա դուրս ես գալիս այստեղից, և այս երեխան պետք է ծնվի։ Դրանից հետո, չգիտեմ մի քանի օր հետո, թե ժամանակահատ, չգիտեմ, մայրիկիս պատմելով ասում է, որ հայրս գնում է կոնյակ և գնում է կրկին, գնում է բժշկի մոտ, որպեսզի համոզի, և ոչ մի կերպ չեն կարողանում համոզել։ Դուք գիտեք բժշկի անունը։ Ոչ մի, չէ, ես ոչ մի տեղեկություն չգիտեմ, նույնիսկ մայրս անունը չի հիշում, մենակ ասում է, որ թվականով և որ այդ ռուսական հիվանդանոցում ինքը միակ հայն էր, երևի թե հնարավոր կլինի։ Մեզ օգտակար կլինի իմանալ, թե որ թվականի, որ ամսին է մոտավորապես դա տեղի ունեցել, եթե գիտեք հիվանդանոցի հասցեն։ Հիմա դուք այդ բժշկին եք ուզում գտնել։ Այո, ես ուզում եմ այդ բժշկին փնտրեմ և շնորհակալություն հայտնեմ։ Հիմա տեսնում եք, չէ, երբ երկու հայ իրար հանդիպում են, ուրիշ երկրում ինչպիսի հրաշք է կատարվում։ Իսկապես պատմությունը շատ հետաքրքիր է, եթե կան մանրամասներ, կարող եք մեզ հուշել ինչ-որ օգտակար ինֆորմացիա։ Այո, ուրեմն մայրս ասում է, որ 78-ի դեկտեմբեր կամ 79-ի հունվար մոտավորապես Գերմանիայի Վեյմար քաղաքում, դա Պուճուրիկ քաղաք է, դա եղել է ռուսական հիվանդանոց, այսինքն սովետական միության բնակիչների համար, իմ հայրը զինվորական է եղել և բնականաբար մայրս այդ հիվանդանոցին է դիմել, և բժիշկը ասում է, որ այդ տարին եղել է մոտավորապես 50-55 տարեկան։ Կին թե տղամարդ էր, բժիշկը հայ, և մայրս հայ է եղել, հայ է եղել։ Մայրիկի անունը կհուշեք մեզ, կարող է։ Մայրիկս, այո, մայրիկս Էլմիրա Բաղդասարյան, չգիտեմ, մայրս շատ գեղեցիկ կին է եղել, միգուցե տպավորված լինի բժիշկի հիշողություններում, չգիտեմ,
Եվ եթե դուք հիմա հանդիպեիք այդ բժշկին, ինչ կասեիք իրեն? Այս շատ է հետաքրքրում, դուք ինչ կասեիք իրեն? Ես ուզում եմ շնորհակալություն հայտնեմ, որովհետև ճիշտ է, կյանքը ծնողներն են տվել, ինձ կյանքը նրանք են ինձ պարգևել, բայց եթե նա չլիներ, երևի թե ես այսօր այստեղ չէի լինի, չէի ապրի։ Ես ինքս շատ գեղեցիկ կյանք եմ ունեցել մանկություն եւ հիմա ներկա պահում եմ շատ երջանիկ եմ, եթե այդ բժիշկը չլիներ, բնականաբար շատ հետաքրքիր պատմություն է, շատ եւ մենք կարծում ենք, կարծում եմ աննան էլ նույնպես, որ կգտնվի այդ բժիշկը։ Շնորհակալ եմ։ Կարծում եմ, որ կգտնվի։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Պատմեք մեզ, թե ում եք փնտրում։ Ես փնտրում եմ դստերս։ Ես Շահեն Ռաֆիկի Զախարովն եմ։ Ես փնտրում եմ աղջկաս ծնված առաջին ամուսնությունից, Կատերինա Շահենի Զախարովային, ծնված 96 թվականին։ Ես 10 տարի բնակվել եմ Ուկրաինայում։ Նա իմ աղջիկն է առաջին ամուսնությունից։ Ընտանեկան հանգամանքների վերումով մենք կնոջս հետ ստիպված ենք բաժանվել։ Ես վերադարձա այստեղ իմ պատմական հայրենիք, ես ապրում եմ այստեղ արդեն 11 տարի։ Բայց ինչպես ասեմ, աղջկաս մասին տեղեկություն երկար ժամանակ չէի կարողանում գտնել։ Հին ծանոթների միջոցով, հին ծանոթների ու մտերիմների միջոցով ես փորձեցի գտնել աղջկաս ու գտա նրան։ Դա տեղի ունեցավ Հայաստան վերադառնալուցս մոտավորապես 3 տարի անց։ Ես շփվում էի նրա հետ համացանցի միջոցով, խոսում էի հեռախոսով։ Բայց վերջերս արդեն 2 տարի է, ինչ կորցրել եմ կապը նրա հետ։ Նրա հետ կապը չկա, հեռախոսը համարը գոյություն չունի։ Կամ փոստը ջնջված է, կամ ինչ, ես չգիտեմ։ Ինչ եք կարծում, դուք կճանաչեք նրան։ Ինձ թվում է կճանաչեմ։ Եթե նրա մայրը ուկրաինացի է, իսկ ես հայ։ Երբ նա ծնվեց, ես տեսա, թե ինչպիսի աչքեր ունի, այնպես որ ես նրան կճանաչեմ։ Եթե չճանաչեմ, ապա սիրտս կհուշի։ Այո, ես հասկանում եմ, այդ դեպքում ուզում եմ ձեզ ցույց տալ մի լուսանկար, դիտեք։ թվականի մարտի 6-ին շրջանային բաժնի հերթապահ մաս հեռախոսազանգ եղավ Մոսկվա քաղաքից։ Սպասիր ինձ ծրագրից, հետևյալ խնդրանքով։ Օգնել գտնել անչափահաս Կատյա Զախարովային, ում փնտրում էր իր հայրը, ով Հայաստանի քաղաքացի է։ Մենք պարզել ենք, որ աղջիկը բնակվում է Զենկովսկի շրջանի Օպոշնյա գյուղում։ Նա այնտեղ ապրում է իր տատիկի հետ։ Տատիկն էլ նրան դասյարակում է։ Ահա շրջադարձն է, և հենց այստեղ էլ նրանք ապրում են։ Տատիկը վերցրել է և որդուն, և դստերը։ Նա իրենց խնամակալն է, հենց ինքն էլ դասյարակում է։ Իսկ աղջիկը լավն է, լավ աղջիկ է, հաճախում է 9-րդ դասարան։ Ես հենց նոր նրան տեսա և ասացի. Կատյա, քեզ փնտրում է հայրիկը։ Երևի դու լավ ճակատագիր ունես, հենց այսպես։ Իմ դուստր Օքսանան ծանոթացել է Շահենի հետ Պոլտավա քաղաքում։ Ահա այնտեղ նրանք հանդիպում էին, և բանը հասավ, ինչպես ասում են, հարսանիքի։ Աղջիկս 16 տարեկանում ունեցավ Կատյային։ Նա բնույթով տաքարյուն երիտասարդ էր, ինչպես ասում են, հայկական արյունն էր հոսում։ Ամեն ինչ էլ պատահում էր։ Նրանք գնացին բնակարանում ապրելու։ Հետո նա որոշեց մեկնել Հայաստան, ապրելու մորաքրոջ մոտ։ Ես ուրախացա, բայց միևնույն ժամանակ չհավատացի, և մինչև հիմա էլ չեմ հավատում, որ հայրս ինձ փնտրում է։ Երբ նրան ասացի, նա սկզբում չհավատաց, հետո սկսեց լաց լինել։ Երբ ես դեռ չգիտեի, որ հայրս ինձ փնտրում է, ես միշտ մտածում էի նրա մասին, որտեղ է, ինչպես է ապրում։ Ես միշտ հավատում էի, որ նա ինձ կգտնի, և այդպես էլ եղավ։ Շահեն, շատ լավ է, որ փնտրել ես։ Նա սպասում էր։ Հայրիկ, ես քեզ շատ եմ սիրում։ Ես սպասում էի, որ դու ինձ կգտնես։ Ես գտնվել եմ։ Արի, ես քեզ սպասում էի ու շատ կարոտել եմ։ Ուզում եմ քեզ տեսնել և գրկել։ Վերջ, այլևս չեմ կարողանում խոսել։
Սա դեռ ամենը չէ։ Մենք ունենք ձեզ համար հեռախոսազանգ։ Լավաս։ Ձեր աղջիկն է։ Բարի երեկո։ Կապի մեջ է, սպասիր ինձի Երևանյան տաղավարը։ Դուք մեզ լսում եք։ Բարի երեկո։ Կապի մեջ է, սպասիր ինձի Երևանյան տաղավարը։ Շատ լավ։ Դա Կատյան է։ Ոչ, նրա տատիկն է։ Կատյան հիվանդացել է եւ այժմ պարկած է հիվանդանոցում։ Տատիկն է։ Սվետա տատիկն է։ Սվետա տատիկ, ես վստահ եմ, որ դուք շատ ուրախ եք, որ վերջապես ես շատ ուրախ եմ։ Դուք ուրախ եք, որ Կատյան ու հայրը Շահենը։ Իսկ Կատյան այդտեղ չէ։ Որտեղ է Կատյան։ Շահեն, դա դու ես։ Ոչ, ես այստեղ եմ, ես լսում եմ քեզ, Զոքանջ։ Լսիր, Կատյան արդեն մեծ է։ Պարզապես հիվանդացել է, հիմա հիվանդանոցում է գտնվում և պատասխանել չի կարող։ Ես տանն եմ, իսկ Կատյան հիվանդանոցում է։ Դու ինձ հասկանում ես։ Այո, շատ լավ հասկանում եմ։ Կատյան շատ ուրախ է, որ դու փնտրել ես։ Ու եթե կարող ես, արի։ Մենք մեկնել չենք կարող։ Ոչ հաղորդման նկարահանումներին, ոչ էլ Երևան։ Իսկ եթե դու նման հնարավորություն ունես, ուրեմն արի, ուրախ կլինենք։ Լավ։ Կատյան շատ ուրախ է։ Շատ լավ, շատ լավ։ Շնորհակալություն։ Առայժմ, Զոքանջ։ Ես վստահ եմ, որ ձեր հանդիպմանը մնացել է շատ քիչ ժամանակ։ Իսկ ես վստահ եմ, որ Կատյան շուտ կառողջանա, քանի որ նա արդեն գիտի, որ հայրն այժմ հանգստանում է իր համար և ուզում է, որ նրա մոտ ամեն ինչ լավ լինի։ Շնորհակալություն բոլորիդ։ Եվ մեր հայաստանյան սպասիրինց հաղորդաշարի բոլոր աշխատակիցներին, օպերատորներին ու ռեժիսորներին, ուզում եմ շնորհակալություն հայտնել նաև Ռուսաստանի սպասիրինց հաղորդման աշխատակիցներին, ինչպես նաև ուկրաինական հաղորդմանը, բոլորին, ովքեր աշխատել են, ովքեր օգնում են ոչ միայն ինձ, այլ նաև ուրիշներին։ Անչափ շնորհակալ եմ։ Շահեն, մենք շատ ուրախ ենք ձեզ համար։ Շնորհակալություն։ Իսկ հիմա մենք ուզում ենք վերադառնալ ևս մի պատմության, որի որոնումները տանում են Հայաստան։ Մենք այդ մասին ձեզ արդեն պատմել ենք մեր նախորդ թողարկումներից մեկի ընթացքում։ Մենք ուզում ենք գտնել մեր որդուն, Իգոր Նիկոլայի Սիմոնենկոին, ով 2001 թվականին կնոջ հետ մեկնել է Հայաստան։ Ու մինչև հիմա չի հայտնվել։ Նրանք մեկնեցին։ Իրինայի անձնագիրը պետք էր փոխել, քանի որ սովետական էր։ Այդ պատճառով նա պետք է փոխեր այն։ Եվ ահա արդեն 11 տարի է անցել։ Ինչ տղաս չի կարողանում վերադառնալ այստեղ։ Այս ամբողջ տարիների ընթացքում մենք մշտապես կապ ունեցել ենք նրա հետ, բայց վերջին 1.5-2 տարին լռություն էր տիրում։ Եվ անցյալ տարի նոյեմբերի 30-ին հեռախոսազանգ եղավ։ Նրա կինն էր զանգել, ասում է, գիտեք, մենք չենք կարողանում գտնել Իգորին, իսկ ինչ է պատահել։ Ասում է, արդեն 4 ամիս է նա չկա։ Ինչպես չկա։ Տեսել են, թե ինչպես է թափառում ինչ-որ տեղերում։ Սպասում ենք, ակնկալում ենք ձեր օգնությունը, որ ինչ-որ կերպ նրան այնտեղից բերենք։ Ահա այդ ընթացքում մեզ մոտ Մոսկվա նամակ եկավ Երևանի հարավ արևմտյան զանգվածից, Սեդա Հակոբովնա անունով մի կնոջից։ Տիգրան, պատմիր։ Այս կինը պարզապես լավ և հասնող մարդ է։ Նա պատմեց, որ այգում ոչ այնքան հեռու իր տնից, ծառի տակ, անընդհատ գիշերում է մի երիտասարդ տղա։ Երբ կինը հարցրել է նրան, թե ինչու է նա ապրում փողոցում, անծանոթը պատասխանել է, որ շատ տարիներ առաջ նա եկել էր Հայաստան կնոջ բարեկամների մոտ, իսկ վերջերս կինը նրան դուրս է հանել տնից, և ահա նա ապրում է փողոցում, բնակվելու այլ տեղ նա պարզապես չունի։ Ահա այսպես էլ նա ամբողջ ամառն անցկացրեց այդ ծառի տակ։ Տեղի բնակիչները նրան խնամում էին, տաք ուտեսներ էին բերում, մաքուր շորեր, իսկ նա աշխատում էր օգնել նրանց, ինչով կարող էր, ում տան գործերում, ում էլ տնտեսության մեջ։ Ինչպես դուք կռահեցիք, սա կորած
Իգոր Սիմոնենկոն է, ում արդեն վաղուց է ինչ փնտրում էին ծնողները։ Իգորի ծնողները այսօր եկել են մեր տաղավար։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Լիդիա Իլիչովնա, Նիկոլայ Պետրովիչ, ձեզ արդեն ասել են, որ ամեն ինչ լավ է, այնպես չէ։ Այո, ես ուզում եմ ևս մեկ անգամ հաստատել այդ, որ դուք չանհանգստանաք։ Ամեն ինչ լավ է, սպասելու շատ քիչ ժամանակ է մնացել։ Իգորն արդեն Մոսկվայում է, բառացիորեն ուր որ է դուք կտեսնեք նրան։ Բայց սկզբում մենք կուզեինք ցույց տալ ձեզ և առհասարակ բոլորին այն մարդկանց, ովքեր օգնել են, որ Իգորը վերադառնա։ Ես Սաբրյան Սեդան եմ, ապրում եմ Երևան քաղաքում։ Եվ իմ հարևանուհի Լիդան մի անգամ ինձ հյուր եկավ ու պատմեց Իգորի մասին։ Ես խղճացի նրան։ Մոտիկացա կրանտի մոտ, ջուր վերցնելու, կրանտի կողքին տեսա Իգրին պարկած էր։ Ես չէի ճանաչում Իգրին, մոտիկացա մի քանի անգամ տեսա Իգրին։ Հետո մոտիկացա, ասեցի, ինչ ես այդտեղ պարկել, տեղ չունես ուրիշ մնալու, ասեց, չէ։ Ես մի քանի անգամ հրավիրել եմ նրան մեր տուն։ Աղջկաց հետ փորձում էինք ինչ-որ բանով օգնել, կերակրել, շորեր տվեցինք նրան, ապա աղջկաց հետ որոշեցինք գրել «Սպասիր ինձ» ծրագրին։ Ես շատ եմ հուզվել, ես ուրախացել եմ դաժե, որ Իգրը հասնելու է իր ծնողներին, ես այդ պահը ես աստված գիտի, որ ես ինձ ձև եմ լացել ու մեղվել եմ, որ մի կոմից նեղվել եմ, լացել եմ, մի կոմից էլ ուրախացել եմ, որ ինքը մի մարդ թրկվում ա գնում ա իր ընտանիքին հասնելու իր ծնողներին, որովհետև ինքը շատ բաց վիճակում էր ապրում, շատ ուրախացել եմ, որ ինքը հասնելու ա իր ծնողներին, շատ, շատ եմ ուրախացել։ Սիմոնոկ է Իգրին, մենք հունվարի 13-ին ենք հայտնաբերել, մեզ զանգարացին քաղաքացիներ և ասացին, որ իրենց մոտ կա մի անոթևան, և մենք մեծ սիրով արձագանքեցինք այդ լուրը և ասացին, որ տեղափոխենք մեզ մոտ։ Եվ ամսի 13-ից հունվարի Սիմոնենկո Իգրը, որը 41 տարեկան էր, բերեցինք մեզ մոտ, նա գտնվում էր մի քիչ շատ վատ վիճակում, ոտքերին կային վերքեր, շատ ընկճված էր, մրսած, հիվանդ էր, և մենք կարողացանք նրան խնամել, և այս 1.5 ամսվա ընթացքում ինքը իրեն շատ լավ էր զգում։ Եվ ժդի մինյա հաղորդաշարի միջոցով մենք տեղեկացանք, որ նրանք թել են հարազատները։ Մենք շնորհակալ ենք ժդի մինյա հաղորդաշարին, որը որ նույնպես ակտիվորեն զբաղվում է այդ անօթևանների և կորած մարդկանց հարցերով, և շատ ուրախ եմ, որ Հայաստանում այդ կապը կա արդեն, և մենք շատ ոգևորված ենք այս հաղորդաշարով, և շնորհակալություն ենք այդ իրենց, որպեսզի Իգրին կարողանանք իրենց օգնությամբ հասնել իրեն հարազատներին։ Շնորհակալ ենք այդ հրաշալի մարդկանց, ովքեր որքան կարողացել են, հոգ են տարել լրիվ անծանոթ մի մարդու մասին։ Ինչպես արդեն ես ձեզ ասացի, Իգորը արդեն Մոսկվայում է, նա այստեղ է։ Իգոր, շնորհակալ եմ ձեզ։ Ես կարծում եմ այս ու հետ ամեն ինչ լավ կլինի, անչափ շնորհակալ ենք ձեզ։ Ես նաև հուսով եմ, որ Սեդա Հակոբովնան և նրա հարևանները, ովքեր մասնակցություն են ունեցել ձեր ճակատագրում, հիմա նստած են հեռուստացույցի մոտ և դիտում են մեզ, որովհետև նրանց հաճելի կլինի, որ դուք արդեն այստեղ եք, հանդիպել եք ձեր հարազատներին և որ ամեն ինչ լավ ավարտ ունեցավ։
Անչափ շնորհակալ եմ։ Ես ուզում եմ ասել բոլոր նրանց, ովքեր օգնել են Իգորին, անչափ շնորհակալություն բոլորիս անունից։ Շնորհակալ ենք։ Շնորհակալություն բոլոր նրանց, ովքեր օգնում են մեզ մեր որոնումներում։ Մենք հույս ունենք, որ այսօրվա հաղորդումից հետո ևս կլինեն արձագանքներ եւ արդեն շատ շուտով նաեւ նորություններ կլինեն նրանց համար, ովքեր այսօր այստեղ են մեր տաղավարում։ Եվ թող հաջորդ շաբաթը ավելի շատ լավ լուրեր բերի եւ նրանց համար, ովքեր գրել են մեզ Հայաստանից, եւ նրանց համար, ովքեր այնտեղ փնտրում են իրենց հարազատներին ու մտերիմներին։ Ցտեսություն։ Մինչ նոր հանդիպումներ։ Մենք ամեն բան կանենք, որպեսզի հասցնենք մինչև մեր հաջորդ հաղորդումը գտնել ավելի շատ մարդկանց, ում փնտրում են իրենց հարազատները եւ մտերիմները։ Իսկ դուք խնդրում եմ, աշխատեք ավելի քիչ կորչել։ Իսկ դրա համար զանգահարեք միմյանց, գրեք նամակներ, շնորհավորեք տոները, իրազեք եղեք առողջությունից, պարզապես հոգ տարեք միմյանց մասին, քիչ վրդովվեք եւ հաճախ ուրախացեք։ Ցտեսություն եւ մինչ նոր հանդիպում Հայաստանի առաջին ալիքի եթերում։ Փնտրեք միմյանց, ինչ էլ որ պատահի, եւ սպասեք անկախ ամեն ինչից։ Փնտրեք միմյանց, ինչ էլ որ պատահի, եւ սպասեք անկախ ամեն ինչից։